Barn Melken. Դավ տեսեք ազգային ժողովից քաղաքացիական պայմանագիր խմբակցության քարտուղար Արթուր Հովանեսյանը պատմում է, որ միջադեպ է եղել եւ Հայաստան խմբակցության պատգամավոր Մհեր Սահակյանն է մոտեցել եւ հարվածել Վլադիմիր Վարդանյանի մարմնական վնասվածք հասցրել։ Հիմա ձեզ ինչ է հայտնի դարձել, դուք նրա ներկայացուցիչն եք, ինչպես հասկանում եք։ Ես այո, ես ներկայացնում եմ Մհեր Սահակյանի շահերը, ձերբակալել Բերմանին ենթարկել Արաբկիրի ոստիկանության բաժին, մենք Արաբկիրի ոստիկանության բաժնի, այո, նոր քրեական դատավարության օրենսգրքով այս ցանկացած գործողությունը միանգամից ազատությունից ցրկել ձերբակալել է համարվում, մենք հիմա սպասում ենք որոշմանը, ըստ մեր նախնական, ինչպես մեզ նախնական տեղեկացրեցին, ձերբակալումը շարունակվելու է, և շուտով սպասում ենք, որպեսզի քնչական մարմին մենք այցելենք եւ այնտեղ արդեն ցուցմունք եւ այլն։ Ձերբակալումը շարունակվում է, նկատում եք 72 ժամ ձերբակալում։ Այո, այո, այո։ Անմիջականորեն ծակած կասկածով ձերբակալված է պատգամավորը։ Ըստ Մհեր Սահակյանի, տեսեք, ես մի փոքր նայեցի քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամները իրենց բնորոշ ձևով խեղաթյուրում են փաստերը, նշված է, որ Մհեր Սահակյանը հարձակվել է։ Մհեր Սահակյանի պարզաբանմամբ, Մհեր Սահակյանը իր տեղում նստած է եղել, այո, եղել է ագրեսիվ վարքագից քաղաքացիական պայմանագրի առանձին ներկայացուցիչների կողմից, փակ նիստ է եղել, նիստի բովանդակության մասին բնականաբար չենք կարող խոսել, փակ նիստ է եղել և ըստ Մհեր Սահակյանի սա շատ կարևոր հանգամանք է։ Վլադիմիր Վարդանյանն է վեր կացել իր տեղից և մոտեցել Մհեր Սահակյանին։ Այսինքն, ինչ է եղել դրանից առաջ։ Դրանից առաջ եղել է քաղաքական բովանդակության վեճ, այսինքն եղել է այն, ինչ որ մենք հաճախ տեսնում ենք ազգային ժողովում։ Եղել է քաղաքական հարցի շուրջ վեճ, ագրեսիվ վարքագիծ քաղաքացիական պայմանագրի կողմից, որը ամենաթողության արդյունք է նաև։ Մենք բոլորս տեսել ենք հրապարակային այդ թվում բազմաթիվ դեպքեր, երբ քաղաքացիական պայմանագրի պատգամավորները հարցակվել են անգամ ազգային ժողովի նիստերի դահլիճում, հարվածներ են հասցրել, վնասվածներ են հասցրել դիմադիր պատգամավորներին, որևէ մեկը պատասխանատվության չի ենթարկվել։ Եվ ցանկացած պատգամավոր իրավունք ունի սպասել, որ եթե քաղաքացիական պայմանագրի որևէ պատգամավոր կանգնում է և մոտենում է իրեն, ուրեմն պատրաստվում է հարվածել։ Այո, առաջինը հարվածել է այդտեղ Մհեր Սահակյանը, բայց ոչ թե մոտենալով եւ հարվածելով, այլ ինքնապաշտպանության նկատառումներով։ Եթե իր վրա գալիս է քաղաքացիական պայմանագրի պատգամավոր, այն խմբակցության պատգամավոր, որը բազմիցս մեր աչքի առաջ հարվածներ է հասցրել եւ որևէ պատասխանատվության չի ենթարկվել, ցանկացած ողջամիտ մարդ կարող է ենթադրել, որ նրան վտանգ է սպառնում, նրան կարող են հարվածել։ Այո, առաջինը հարվածել։ Եղել է մեկ հարված։ Իմ տեղեկությունով փոխադարձ հարված չի եղել։ Փոխադարձ հարված չի եղել, որովհետև այսպես իրավական առումով միայն հարվածող պատգամավորը պետք է այսպես ձերբակալվեր, թե նաև Վլադիմիր Վարդանյանը, քանի որ ամեն դեպքում վեճի մասնակից երկու պատգամավորներ են։ Դե Վլադիմիր Վարդանյանը հիվանդանոցում է գտնվում, հույս ունենք, որ Վլադիմիր Վարդանյանը լուրջ վնասված չի ստացել։ Այսինքն հիմա պատգամավորը, որ ուրիշ դեպքերում ազգային ժողով պետք է գային անձեռմխելությունից զրկեին, հիմա խնդրում եմ մեկնաբանեք օրենքի այդ հատվածը, նա ինչ հիմքով է համարվում ձերբակալված։ Անմիջականորեն ցակած կասկածի դեպքում, այսինքն երբ որ ենթադրյալ արարքը կատարելու պահին կամ դրանից անմիջապես հետո է կատարվում գործողությունը, օրենսդրությունը այնուհանդերձ թույլ տալիս է անձին ազատությունից զրկել, բայց արդեն շարունակվելու համար, օրինակ, եթե վարույթ իրականացումը չենք բացառում, ամենևին չենք բացառում, այն պայմաններում, երբ որ մենք շատ լավ գիտենք, թե քաղաքացիական պայմանագիրը ինչպիսի ազդեցություն ունի իրավապահ համակարգի վրա, ամենևին չենք բացառում, որ նրանք նաև կալանավորման հարցը բարձրացնեն, բացի կալանավորումից նաև քրեական հետապնդում հարուցելու հարց։ Այդ դրանք առանձին են, կարող է մեկ հարցով, կարող է երկու հարցով գլխավոր դատախազը մտնել ազգային ժողով, եւ պետք է մտնի ազգային ժողով 72 ժամը լրանալուց առաջ համաձայնությունը ստանան, որպեսզի կարողանան մյուս գործողությունները կատարեն։ Ամեն դեպքում ոչ, կասկածյալ հասկացություն այլևս քրեական դատավարությունում չկա, ձերբակալված է անձը, ձերբակալված անձը նույնացվում է մեղադրյալին իր կարգավիճակով, իրավունքներով, անձնական խուզարկություն կատարվեց եւ ցուցմունք
հարցուցմունքը արդեն քնչակալմարում, սպասում ենք, երբ որ բոլոր փաստաթղթային գործողությունները ավարտվեն, որպեսզի մենք ինչպես մեզ տեղեկացրեցին նախնական Երևանի քնչական, ուրեմն Պարուսևակ փողոցի վրա, այնտեղ մենք արդեն բացատրություն չէ, ցուցմունք տալու անհրաժեշտություն կլինի, այսպես։ Այլ հարցեր եթե կա, խնդրեմ։ Եթե չկա, շնորհակալություն։ Հարց տրվեց մեղքը ընդունելու հետ կապված, սա էլ պարզաբանեմ։ Ես ներկայացրեցի այն վարկածը, որը որ Մհեր Սահակյանն է ներկայացնում, դա է իրականությունը։ Այս պայմաններում, իհարկե, մեղքը ընդունելու հարց չի բարձրացվել, բայց այս պայմաններում յուրաքանչյուրը կարող է մտածել։ Սա մեղքը ընդունելու նման է, թե մեղքը ընդունելու նման չէ։ Եթե քաղաքացիական պայմանագրի պատգամավորը, այն խմբակցության պատգամավորը, որը բազմիցս հանրության աչքի առաջ անպատիժ ծեծի է ենթարկել, ունեք ես հիշում եմ, թե ինչպես այն ծեծի ենթարկում պատգամավոր, նախկին պատգամավոր Վահե Հակոբյանին, աչքիս առաջ է, որևէ մեկը պատասխանատվության ենթարկվես, թե չէ, դաժան ձևով, ցանկացած ընդդիմադիր պատգամավոր, եթե իր վրա գալիս է ագրեսիվ ձևով քաղաքացիական պայմանագրի պատգամավոր, կարծում եմ ողջամիտ է մտածել, հատկապես այդ հանգամանքը հաշվի առնելով, որ այսպես տակացած վեճ է եղել, ողջամիտ է մտածել, որ պատրաստվում է հարվածել, իսկ սա ինքնապաշտպանության դասական դրսևորում է, որովհետև եղել է վտանգ, վտանգ է եղել է իրական, հաշվի առնելով իմ նշած հանգամանքները, որ քաղաքացիական պայմանագիրը երբևէ կանգ չի առել նման դեպքում, ֆիզիկական ուժ է կիրառել, եւ մարդը իրավունք է ունեցել մտածել, որ իրեն սպառնում է վտանգ, այդ դեպքում թե օրենքն է թույլ տալիս ինքնապաշտպանության նկատառումներով հարված հասցնել, թե նաև ողջամիտ տրամաբանությունը։ Նորից ասեմ, 72 ժամ պատգամավորը գտնվելու է ձերբակալվածների վայրում։ Եթե այս ընթացքում որոշում չկայացվի անձին ազատ արձակելու մասին, մենք տեղյակ չենք որոշում կայացվի, թե չի կայացվի, պատրանքներ չունենք, այո, դա է փաստորեն իրավիճակը, հետո արդեն կալանավորման համար գույցունն են ընթացակարգեր, կտեսնենք, թե քաղաքացիական պայմանագիրը, նորից պատրանքներ չունենք, քաղաքացիական պայմանագիրը ինչպեսի քաղաքական որոշում կայացնել, որտեղ մենք վստահ ենք, որ սա իրավական ընթացակարգ չի լինելու, այլ լինելու է քաղաքական ընթացակարգ, քաղաքացիական պայմանագիրը փորձելու է սրանով ցույց տալ, որ տեսեք ընդդիմությունը ինչպեսի, այդ արտահայտությունը ես տեսա, կարծեմ Հայկ Կոնջերյանն էր, խուլիգանական ինչ-որ արտահայտություն էր արել, բայց ես կարծում եմ դա չի հաջողվի, որովհետև բոլորիս աչքի առաջ են կադրերը, թող հիշեն, թե ոտքերով, հետևի ոտքերով ինչպես էին հարվածներ հասցնում Վահե Հակոբյանին։ Ինձ թվում է այդ ամենը հիշելով պարզ կդառնա, թե իրականում ինչը տեղի ունեցավ։